Մայիսի 26-ից 28-ին տեղի ունեցավ Կանադա-հայոց թեմի հերթական հոգևորականաց ժողովը եւ տարեկան թեմական պատգամավորական 39-րդ համագումարը նախագահությամբ թեմակալ առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանի։ Ժողովն ու համագումարն այս տարի հյուրընկալվեցին Լավալի Սուրբ Խաչի եկեղեցում։ Թեմակալ առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը հանդես եկավ զեկույցով, սրբազանն իր գնահատանքը հայտնեց այն հայորդիներին, որոնք լծակից են հոգևորականներին եւ կարեւոր դերակատարություն ունեն թեմական կյանքում։ Համագումարին մասնակցում էր նաև Եգիպտոսի հայոց թեմի առաջնորդ Աշոտ եպիսկոպոս Մնացականյանը։ Սրբազան հայրն իր ողջույնի խոսքում անդրադարձավ եկեղեցու հանձնառությանը, սփյուռքի մեր ազգային ինքնության եւ հավատքի զորացման գործում։ Թեմի պատգամավորները հոտնկայս ունկնդրեցին պատգամավորական ժողովին ուղղված Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնության գիրը, որն ընթերցեց Զարեհ ավագ քահանա Զարգարյանը։ Դիվանի ատենապետ Վազգեն Ալթունյանը տեղեկացրեց, որ ողջույնի նամակ է ստացվել նաև Կանադայի վարչապետ Ջաստին Թրուդոյից։ Թեմի բոլոր կառույցները հանդես եկան հաշվետու զեկույցներով։ Մասնավորաբար հոգևորականաց ժողովի տեղեկագիրը պատգամավորներին ներկայացրեց Զարեհ ավագ քահանա Զարգարյանը։ Արարատ ճամբարի գործադիր տնօրեն Անի Ալթունյանը տեղեկացրեց, որ այս տարի արդեն գրանցվել են գրեթե 200 պատանիներ եւ երիտասարդներ։ Առանձին ներկայացվեց նորակազմ Հայ Արտտոն նախագիծը։ Նորաստեղծ ծրագրի նպատակն է աջակցել Հայաստանի մանր եւ միջին գործարարներին եւ նրանց արտադրանքը Կանադայում ճանաչելի դարձնել։ Նախատեսված է նաեւ տեղի եւ Հայաստանի արվեստագետների մասնակցությամբ կազմակերպել մշակութային ծրագրեր։ Կանադա-հայոց թեմի մնայուն հիմնադրամի ատենապետ պարոն Վազգեն Ալթունյանը զեկուցեց հիմնադրամի ծրագրերի մասին։ Պատգամավորական երկօրյա համագումարը եզրափակվեց մայիսի 28-ին։ Այդ օրը հոգեգալստյան տոնական պատարակը մատուցեց թեմակալ առաջնորդ Աբգար եպիսկոպոս Հովակիմյանը։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։